Հունիսի 29-իրանում Հայաստանի դեսպան Արսեն Ավաքյանը այցելել է երկրի հարավում գտնվող Չաբահար քաղաք։ Նա հանդիպումներ է ունեցել այդ քաղաքի նավահանգստի ու ազատ տնտեսական գոտու ղեկավարության հետ, ծանոթացել ներդրումային և լոգիստիկ հնարավորություններին։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, ինչ հետաքրքրություն ունենք մենք ապաց Չաբահար նավահանգստի հետ։ Դեսպան Ավաքյանը ասել է, որ Հայաստանը հետաքրքրված է այդ նավահանգստում ներդրումներ կատարելու հարցում և ցանկանում է օգտագործել այդ նավահանգիստը նաև դեպի Հայաստան բեռներ փոխադրելու համար։ Հավանաբար այդ հետաքրքրությունը արժի դիտարկել Պարսից ծոց սևծով այդ տրանսպորտային միջանցքի նախագծի իրականացման համատեքստում և այդ նավահանգիստը կարող է կարևոր, այսպես, կետ դառնալ լոգիստիկ այդ նախագծի իրականացման դեպքում։ Մինչ այդ որպես այս նախագիծը սպասարկող գլխավոր նավահանգիստ դիտարկվում էր Բանդարաբասը, բայց Չաբահարը մի շարք առավելություններ ունի Բանդարաբասի նկատմամբ, այն Իրանի երկրորդ նավահանգիստն է իր չափերով, սակայն իր հնարավորություններով գրեթե չի զիջում, որոշ հարցերում նույնիսկ ավելի հարմար է։ Դեռևս միջնադարյան այդ շրջանում է հիշատակվում Չաբահարը որպես կարևոր նավահանգիստ, դեռ Մարկո Պոլոն էր հիշատակել այդ նավահանգիստի մասին։ Մի քանի տարի առաջ մեծ ներդրումներ էին արվել նավահանգիստի վերակառուցման, վերանորոգման, կատարելագործման մոդեռնիզացիայի մեջ, ավելի քան 1 միլիարդ դոլար էր ծախսվել և գումարի զգալի մասը Հնդկաստանն էր տրամադրել, և այժմ ոչինչ չի խանգարում այդ նավահանգիստը օգտագործել նաև մեզ, և հավանաբար այդ հնարավորությունից Հայաստանը կօգտվի։ Արդյոմ, Պարսից ծոց սևծով տարանցիկ միջանցքի հարցում Հայաստանը ունի մրցակից դեմս Ադրբեջանի, կան երաշխիքներ, որ Իրանը կգերադասի օգտագործել մեր տարածք, այլ ոչ թե Ադրբեջանի։ Բան այն է, որ իրանացի պաշտոնյաները, որոնք համակարգում են տրանսպորտային քաղաքականությունը, շատ հակասական երբեմն հայտարություններ են անում այս հարցի վերաբերյալ և հաճախ ակնարկում են, որ Ադրբեջանը ունի բազմաթիվ առավելություններ Հայաստանի համեմատ։ Իրականում այդ առավելությունները չնկատել հնարավոր չէ, եթե նայենք քաղաքական քարտեզի վրա։ Պարզ է, որ Ադրբեջանին երկրի ցանցերը Իրանի հետ միացնելու համար բավական է ընդամենը ավարտին հասցնել ռեշտ աստառա երկաթուղային նախագիծը, ինչը ընդամենը շատ փոքր ներդրումներ, համեմատաբար փոքր ներդրումների հետ է կապված։ Հայաստանը ավելի մեծ բարդություններ ունի, սակայն 44-օրյա պատերազմը իրանացի քաղաքագետերի շատերին համոզեց, որ երկիրը անհրաժեշտություն ունի նոր այլընտրանքային միջանցքների, որոնք չեն անցնում թուրքալեզու պետությունների տարածքով։ Դա ռազմավարական կարևոր գործոն է, որը Թեհրանում հավանաբար հաշվի են առնում։ Բայց հակառակ դրան, անցած տարվա դեկտեմբերին Իրանի տարանցիկ փոխադրումների վարչության պետ Ջավադ Հեդայեթին հայտարարեց, որ Թեհրանը, Թբիլիսին և Բաքուն պայմանավորվել են, որ սև ծով Պարսից ծոց միջանցքը անցնելու է ոչ թե Հայաստանի, այլ Ադրբեջանի տարածքով, և որ այդ ուղղությամբ արդեն պիլոտային փորձարկումները արվել են և իրենց արդարացրել են։ Հավանաբար դա եւս իրականություն է, սակայն դա չի նշանակում, որ մենք չպետք է շարունակենք աշխատանքը։ Իսկ հնարավոր է, որ երկու ուղղություններն էլ գործեն, և Հայաստանով, և Ադրբեջանով։ Ամենայն հավանականությամբ հենց այդպես էլ կարվի, և Սոֆիայում ապրիլի 7-ին կայացած բանակցությունները վկայում են այն մասին, որ մեր երկրի տարածքով անցնող միջանցքի հարցը նույնպես պետք է գրեթե լուծված համարել։ Ի դեպ, ադրբեջանական կողմը Սոֆիայի հանդիպմանը ներկա չէր, ներկա էին Հունաստանի, Բուլղարիայի, Վրաստանի, Հայաստանի և Իրանի ներկայացուցիչները, որոնք ըստ էության հավանություն են տվել համաձայնագրի վերջնական տեսքին, ավելին այդ փաստաթուղթը արդեն նախաստորագրել են Հայաստանն, Իրանն ու Բուլղարիան, և հավանաբար շուտով կստորագրեն նաև Վրաստանն ու Հունաստանը, ինչից հետո արդեն իրանական կողմը կհայտարարի օրը, թե երբ է վերջնականապես պաշտոնապես ստորագրվելու համապատասխան փաստաթուղթը, որից հետո կձևավորվի հատուկ խորհուրդ, այն կզբաղվի արդեն տեխնիկական հարցերի լուծմամբ, ինչպիսիք են օրինակ ՄԱԿՍ-ային և այլ բնույթի տեխնիկական հարցերի լուծումը։ Այսինքն, գրեթե արդեն կարելի է վստահությամբ ասել, որ հարցը մտնում է վերջնական լուծման փուլ։
Շնորհակալություն արձում։